Կարգավիճակը ոչ թե նպատակ է, այլ միջոց ապահովելու Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգությունն ու իրավունքները, վարչապետ։ Միջազգային հանրությունը մեզ ասում է՝ մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում նշաձողը եւ մեծ կոնսոլիդացիա կապահովեք Հայաստանի եւ Արցախի շուրջ, Փաշինյան։ Փաշինյանը կարևոր է համարում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումը, որքան հնարավոր է արագ։ Կա պատկերացում, որ հայ պատանդների հերթական խումբը պետք է ազատ արձակվի, Արարատ Միրզոյան։ Ամերիկայի պետ դեպարտամենտի զեկույցում անդրադարձ է եղել Ադրբեջանում մարդու իրավունքների խախտումներին։ Մակրոնը ռուսներին եւ ուկրաինացիներին եղբայրական ժողովուրդներ է անվանել։ Զելենսկին հրաժարվել է Կիևում ընդունել Գերմանիայի նախագահին վերջին տարիներին Ռուսաստանի հետ նրա սերտ կապերի պատճառով։ Վաշինգտոնը դիտարկում է Կիևին հրետանային միջոցներ փոխանցելու հնարավորությունը։ Լուկաշենկոն հերքել է Բելարուսի Ռուսաստանին միանալու հավանականությունը։ Հայաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 20 նոր դեպք, առողջացել է 22 քաղաքացի, մահվան դեպք չի գրանցվել։